Ստացիր այս ռեյքի էներգիան քո ծնողների անվտանգության եւ առողջության համար, որպեսզի նրանք միշտ լինեն առողջ։ Նստիր աթոռին կամ ծալապատիկ, ակիր աչքերը մեջքը ուղիղ պահիր, դանդաղ ներշնչիր ու արտաշունչ թող լարվածություն։ Եվս մեկ ներշունչ եւ արտաշունչ թող լարվածությունը լավլի խորը մակարդակներում եւ երրորդ ներշունչը արտաշունչ թող լարվածությունը ամբողջությամբ գրաներս դեպի զգացողություններ եւ հետեւիր զգացողություններին, հետեւիր շնչառությանը, շնչառական շրջապտույտին։ Դանդաղ ներշնչիր, դանդաղ արտաշունչի հետ վերադարձիր, շարժիր ձեռքերի մատերը եւ դանդաղ ու հանգիստ բացիր աչքերը։